Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր պատրաստում ենք շոկոլադե թաց խմորեղեն։ Ավելացնում ենք ալյուր, շաքարավազ, ավելացնում ենք կակաոն, սոդան, վանիլին, նախ առնում ենք չոր բաղադրիչները, ավելացնում ենք կարագ, հերթականությամբ կավելացնենք ձուն, շատ արագ է պատրաստվում, ձեթ, փոքր աստիճանաբար լցնում ենք կաթ, մոտավոր կես լիտր, կարող է մի քիչ ավելի լինի։ Հիմա կհարենք միքսերով, հիմա նորից կաթը, կավելացնում ենք նաև ուքսուս։ Մենք չենք չափում մոտավոր աչքաչափով, բայց վերջում կտեսնենք արդյունքը, կարծում եմ, որ շատ լավ է ստացվել։ Այս տալիս ենք մեր օպերատորին, յուղոտ է, կարող դաժե յուղաթուղթ չդնենք։ Իրականում մենք յուղաթուղթ չունենք, դրա համար չենք դնում։ Հիմա մեր խմորեղենը ջեռոցում է, սպասում ենք 30-35 րոպե 170 աստիճան։ 35-ից 40 րոպե սպասել, էս էր քո 5 րոպեից արագ պատրաստվող։ Շոկոլադ շատ ենք սիրում։ Լիքը շոկոլադ ենք անում։ Կարելի է դաժե հենց գդալով էլ հանել։ Ու հատ նայեք էլի էս հրաշքին, որ ամենահամով բրաունին ա, որ ես կերել եմ կյանքում, ամենայն անկեղծությամբ։